Բարև ձեզ, հայրենակիցներ ջան։ Ուշադիր լսեք, ինչ եմ ասում։ Բոլորս էլ ուզում ենք այս իշխանությունից օր առաջ, ժամ առաջ ազատվենք։ Բայց չգիտես ինչու մի բան է նկատվում։ Շատերը սկսել են մտածել, թե եթե մի ուժ է առաջ եկել, ինչ են նրանց շարքերը նախկիններից հայտնվում։ Հարգելիներս, եթե այս ձևով մտածենք, ուրեմն ոչ մեկին մենք չենք ընտրի։ Չենք ընտրի։ Եւ այս իշխանությունը, այս դավաճան թրքածին իշխանությունը կմնա իր տեղում։ Մի քիչ ողջախոհ, առողջ մտածեք եւ հասկացեք, որ այստեղ լինել չլինելու խնդիր կա։ Բոլորն էլ, այո, սրա ու նրա հետևորդներ են եղել։ Ոմանք Լևոնական, ոմանք Քոչարյանական, ոմանք Սերժիկական, ոմանք Նիկոլական եւ այդպես շարունակ, չգիտեմ ինչական, գրողու ցավական, սենց վերցնենք։ Բայց նրանք հայեր են, դրանք ընտրող զանգվածներն են, որ պետք է ընտրություն կատարեն վերջապես։ Եթե այդ բոլորին հանենք, դե ասեք տենամ, տակը ով է մնալու, ում ենք ընտրելու։ Լավ, սրա նրա ու հետևորդներին դնենք մի կողմ, արհամարհում ենք, նրանք թող չգան, չմտնեն, չընտրեն։ Բայց տակը ով պիտի մնա։ Մեր ամբողջ ժողովուրդը հենց կազմված է սրան ու նրանով։ Բայց խնդիրը այստեղ նրանում է, որ այդ մարդիկ հասկացել են, եթե Լևոնականը գալիս է ընտրելու, օրինակ ասենք, Սամվել Կարապետյանի, նա ուրեմն հասկացել է իր սխալը։ Հասկացել է, որ խաբնված է եղել։ Ընտրել է Քոչարյանին, այսօր ընտրում է Սամվելին, կամ ընտրել է Սերժիկին, այսօր ընտրում է Սամվելին, կամ Նիկոլին, արդեն հասկանալով, որ երկիրը տանում է կործանման, ընտրում է Սամվելին, թող գան ընտրեն, այ մարդ, այդ մարդիկ հասկացել են վերջապես։ Առանց էդ էլ ազգը սրա ու նրա հետևորդ է դառել։ Եթե բոլորին հանենք, սրանք կմնան իրանց տեղը, բա էլ ումը ընտրենք։ Եթե անգամ ինձ ընտրեք որպես պետության ղեկավար, որ ինքս ազգայնական եմ, ոչ մեկ հետ կապ չեմ ունեցել, չեմ էլ ուզում ունենամ, հիմա ի՞նչ է նշանակում, արհամարհեմ այդ ընտրազանգված բոլորին, ասեմ դուք ժամանակին սրան ու նրան եք ընտրել, դրա համար ես չեմ ուզում, որ դուք ինձ ընտրեք, դուք դավաճաններ եք։ Պիտի ասեք, ահա, Հրանտ Ավետիսյանին գնաց ընտրեց Նիկոլականը, Քոչարյանականը, Սերժականը, Լևոնականը եւ այլն եւ այլնականները։ Հրանտ Ավետիսյանը ուրեմն նրանց մարդկանցից է։ Հրանտ պլյուս Նիկոլ, պլյուս Քոչարյան, պլյուս Լևոն եւ այլն եւ այլն։ Ամոթ է, վերջ տվեք այս ապուշություններին ընդհանրապես։ Վերջ տվեք։ Հենց как раз սա այն է, ինչ որ ուզում է թշնամին, որ դուք պառակտված մնաք ու ընտրություն չկատարվի։ Առանց այդ էլ Ադրբեջան, Թուրքիա եւ Եվրոպա որոշ շրջանակներ անում են ամեն ինչ, որ այս իշխանությունը դավաճան նորից վերընտրվի։ Դուք հիմա ինչ, դրանց ջրաղացին ջուր եք ուզում լցեք։ Թարգը տվեք, վերջ տվեք սրան։ Ուզում են ընտրեն, ում են ուզում ընտրեն։ Այսօր կարևորը հասկացեք, կարևորը այն աստիճանի, այն եզրին ենք եկել հասել անդունդի, որ կործանման եզրին ենք, կամ կամա։ Սա մեր վերջին շանսն է, մեր վերջին ընտրությունն է, որ վերջապես նորմալ ընտրություն պետք է կատարենք ու ընտրենք մեկին։ Մեկին, որը որ սրա այս դավաճանի կապիտուլյանտի բոլոր արած ստորագրությունները միանգամից մի գրչի ստորագրությամբ կգցի զիբիլի արկղը։ Կճանաչվեն ապազգային որոշումներ եւ այդ բոլոր ստորագրությունները կգցվի աղբանոց։ Կապ չունի։ Բոլորս էլ մեր կյանքում ինչ որտեղ խաբնվել ենք։ Հետո մենք բոլորս Աստված չենք, որ չխաբնվենք։ Հերիք է այս տենդենցը շարունակեք։ Դու վախտին Սերժական էիր, ըհը, գնաց կանգնավ Սամվելի կողքը։ Ըհը, էսի Քոչարյանական էր, գնաց կանգնավ Պողոսի կողքը։ Ուրեմն այդ Պողոսը Քոչարյանի մարդն է։ Հիմի ով ում կողքը գնա կանգնի, այդ մարդուն ասել եք դուք դրա մարդն եք։ Վերջ տվեք, էս է մեր զանգվածը, ընտրազանգվածը սա է։ Ուրիշը չկա։ Ուզբեկներն ու տաջիկներն ու ռուսները չեն գալու մեր տեղ ընտրություն կատարեն, ինչ որ մեկի համար։ Եվ հետո մի կարևոր հանգամանք էլ կա։ Այդ Լևոնականը, որ մեղադրում է, հա, Սամվելի կողքը Քոչարյանական է գնացել կանգնել, ուրեմն Քոչարյանական է, սա սուտ է, էս էլ է սուտ։ Բա այդ ասողը չի մտածում, բա դու էլ Լևոն ես ընտրել վախտին։ Բա ի՞նչ է ուզածդ։ Լևոնը գա մեյդան նորից ընտրվելու, կասեն, ըհը, Նիկոլականներից մեկը կամ Սերժականներից մեկը գնաց Լևոնի կողքը կայնավ։ Ուրեմն սա սուտ է, էլի սուտ է։ Սենց որ մտածենք, ոչ մի բան դուրս չի գա, էլ եմ ասում, թարգը տվեք էս ամեն ինչի։ Ես երկար ժամանակ է ելույթ չեմ ունեցել, թողելով ժամանակի վրա, որտեղ ես գիտեմ վերջը ինչա լինելու։ Ամեն ինչ եթում է իր հունով։ Բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա, որ կախված է մեզ բոլորից, ժողովրդից։ Այն ինչ որ հիմա ես ասեցի։ Մի պիտակավորեք, մի պախարակեք սրա ու նրան։ Սամվելի կողքը կուսակցության գնաց կանգնավ, չգիտեմ ես ինչը, նա նախկին Սերժական էր, նախկին Քոչարյանական է, Պողոսը նախկին Լևոնական է, էսի Նիկոլական էր գնում անդե։ Արա ով ուզում է թող էտան, թող էտան։ Եթե նա իր սխալը հասկացել է, հասկացել է։ Դրա համար էլ գնում է ընտրի Պողոսին, որ պրծն ես կեղտից։ Եթե կապիկություն է անում, այդ դեպքում էլ խի է դում Սամվել ընտրի, Պողոս Պետրոս ընտրի, հենա կընտրի նորից Նիկոլին, կմնա Նիկոլի հետ։ Ուրեմն մարդն ուզում է, չէ, որ ազատվի այս կեղտից։ Որտեւ սա վիճակ չի, ապրելու ձև չի այլևս։ Սա սենց։ Երկրորդ, սա կոչ համարեք ժողովրդին։ 7 շրջանները կապիտուլյանտը հանձնեց։ Ոչ թե հանձնեց, այլ վաճառեց։ Ոչ մի բան հենց այնպես չեն հանձնում։ Դա անհնարին բանն է, եթե մեջը բան չկա։ Գումար չկա։ Վաճառեց 7 շրջանները։ Վաճառեց Արցախը։ 5000-ից ավել, երևի 7-8 հազար զոհեր տվեց, ինչքան էլ վիրավորներ ու ինվալիդներ։ Մերժում է ցեղասպանությունը։ Փորձում էր քանդել Ծիծեռնակաբերդը, հուշահամալիրը ցեղասպանվածների։ Ազգային դպրոցներից հանում է այն ամեն ինչ որ ազգային է։ Հանում է մարդու ու գնում է, տենց անելով գնում է։ Հայաստանի որոշ շրջաններից տվել է։ Հարձակվեց եկեղեցու վրա, որ քանդի մեր հավատքը, կոտրի մեր հավատքը։ Ես բազմից եմ ասել, որ այդտեղ խնդիրը հոգևորականը չի, նա հենց եկեղեցին մեր հավատն է ուզում կոտրի։ Ուզում է 300 կլինի, թե 400 հազար ադրբեջանցի բերի լցի։ Դրանք այն ադրբեջանցիները չեն, որ նախկինում գնացել են, դրանք արդեն մեռե գնացել են։ Ադրբեջանից եկողները կստանան ադրբեջանական անձնագրեր, եւ դրանք այն տերորիստ ու մարդասպան վամպիրներն են, ովքեր 44 օրվա պատերազմի ժամանակ կռվել են մեր դեմ։ Այ Ալիևը դրանցից է ուզում ազատվել, կեղտերին հավաքի, ամբողջ կրիմինալ աշխարհին, հանցագործ մարդասպաններին, բերդերից էլ ազատի բոլորին, տա անձնագրեր, ասի այս սրանք են նախկինների երեխաներն ու թոռներն են, դուք պիտի ընդունեք։ Ու դուք տավարի պես պիտի ընդունեք, այս մարդը բերում է, որ ընդունի, բերի լցի ստե։ Սա էլ սենց, որ հետո շատանան մեր երկրի հեր անիծեն, մզկիթներ հետո պիտի կառուցի։ Եվ այլն բաներ, ես կարող եմ բազմաթիվ բաներ ասեմ, այս մարդը շարունակում է։ Շարունակում է իր կեղտոտ գործը, դուք բոլորդ լավ տեսնում եք ինձանից լավ։ Եվ այսքանից հետո մարդիկ կան, որ պետքա գնան ընտրեն, այդ ինչի համար է կապիտուլյանտն ասում, կտեսնեք, 85% մենք ձայներ ենք հավաքելու։ Կամ այդ Ալեն Սիմոնյան զիբիլ, այդ ղախպի տղեն, որ ասում է, արեք մարջ գանք, սրա խոսալու ձևը, փողոցային ձևը, մարջ գանք, մենք 85%, 80% ձայն ենք հավաքելու։ Սա ձեզ ոչինչ չի ասում, հələ ընտրությունները չսկսված, այս մարդիկ արդեն ասում են տոկոսային հարաբերությամբ ինչքան տոկոսի ձայներ կհավաքենք, 80-ից 85-ի արանքում, ու մենք էլի կընտրվենք։ Եվ անունը դրել են, ժողովուրդն ա մեզ էլի ընտրելու։ Սա ձեզ չի հուշում, ամբողջ սոցիալական հարցումները ցույց են տալիս, որ զրո ձայներ չունեն, շատ-շատ մի 2-3% ձայն հավաքեն։ Բայց այս մարդիկ էլ եմ ասում, շեշտում են 80-ից 85։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ կեղծելու են, ամեն ինչ անելու են, իրենք վստահ են, նրանք պարզ ձեզ ասելու են, այո, մենք կեղծելու ենք ու էլի մնալու ենք։ Անենց որ խեղճներն այդ գլուխները հավաքեք։ Ու ձեր խոսքի ու ձայնի տերը եղեք, այս սրա դեմը առեք, որ նորից չվերընտրվեն։ Ոչ թե նստեք ու իրար կերեք։ Առայժմս այսքանը։